Բարի լույս, այսօր մարտի 11-ն է, չորեքշաբթի։ 1851 թվականի այսօրը Վենետիկի Ֆենիչե թատրոնում կայացել է իտալացի կոմպոզիտոր Ջուզեպպե Վերդիի Ռիգոլետո օպերայի առաջին ցուցադրությունը։ Օպերան բեմադրվել է Վիկտոր Հյուգոյի «Արքան զվարճանում է» պիեսի հիման վրա և համարվում է Վերդիի ստեղծած գլուխգործոցներից մեկը։ Ռիգոլետոն բազմիցս ներկայացվել է նաև Երևանի օպերա և բալետի թատրոնի բեմում։ Այսօր վերջապես տեղի կունենա ֆրանսիական Carrefour հիպերմարկետների ցանցի պաշտոնական բացումը Հայաստանում։ Այս մասին տեղեկանում ենք հիպերմարկետի հայկական ներկայացուցչության ֆեյսբուքյան էջից։ Carrefour կսկսի գործել Երևան մոլում։ Carrefour-ին է պատկանում աշխարհի երկրորդ խոշոր մանրածախ առևտրի ցանցը, որը զիջում է միայն ամերիկյան Walmart-ին։ Carrefour-ը ներկայացված է աշխարհի 34 պետությունում և ունի ավելի քան 10,000 հիպերմարկետ։ Այսօր ժամը 11-ին Տեսակետ ակումբի հյուրը կլինի Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի տնօրեն, հուշարձանագետ Սամվել Կարապետյանը։ Նա կներկայացնի Հայաստանի պատմություն 36 հատորյա գրքաշարի առաջին Հայոց հատորը, որը օրերս է լույս տեսել։ 36 հատորից յուրաքանչյուրը նվիրված կլինի Արևմտյան Հայաստանի մեկ գավառի։ Ընդհանուր առմամբ ներկայացնելով 10,000 բնակավայր, մատենաշարը ծածկելով Մեծ Հայքն ու Փոքր Հայքը ամբողջությամբ։ Երեկոն այսօր կարող եք անցկացնել Հենրիկ Մալյանի անվան թատրոնում։ Ժամը 19-ին կներկայացվի «Սիրելի Պամելա» ներկայացումը։ Այն բեմադրել է Նարինե Մալյանը՝ Ջոն Պատրիկի «Սիրելի Պամելա» պիեսի հիման վրա։ Այժմ կարող եք ծանոթանալ եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։ Մաղթում եմ ուրախ աշխատանքային օր։